Բարև ձեզ, հայեր ջան։ Ուզում եմ խոսել մի կարևոր թեմայի շուրջ։ Եվ հնարավորինս չափ խնդրում եմ տարածեք այս վիդեոն, որպեսզի հասնի մեր ղեկավարությանը։ Գիտեք ինչ, ամեն անգամ նայում եմ նորությունները ու տեսնում եմ, որ Երևանում բացվել է այսինչ կենտրոն, այնինչ կենտրոն, այսինչ մոլ, այնինչ մոլ ու շատ այդպիսի բաներ։ Ուզում եմ հասկանամ, Երևանը ձեր ռեզինից ա՞։ Ինչի՞ ուշադրությունները չեք գրավում մարզերի վրա։ Տեսեք, ինչքան ազատ տարածքներ կա մարզերում։ Երևանը արդեն էլ չի շնչում։ Երևանում տեղ չկա արդեն։ Մարդիկ խեղդվում են թե օդի կեղտոտությունից, թե մարդկանց լիությունից։ Բերեք մարզերում սարքեք այդ ամեն ինչը։ Թող մարզերի ժողովուրդն էլ օգտվեն այդ ամեն ինչից։ Ինչ պարտադիր է ամեն ինչ տանեք մտցնեք Երևան։ Համալսարաններ, ինստիտուտներ բացեք մարզերում։ Շրջաններից երեխաները կգան կընդունվեն, կսովորեն, կզարգացնեն իրանց մարզերը։ Ինչ եք ամեն ինչը տարել խցկել Երևանի մեջ, չեմ հասկանում։ Առավոտվա ժամը 6-ին երեխան արթնանում է, ժամը 6-ին առավոտ ձմեռը, ցրտին հասնում է Երևան, որպեսզի սովորի։ Ինչի՞ համար։ Ստեղ բացեք, մարզերում բացեք, թող երեխաները ընդունվեն, ավարտեն, սովորեն։ Համալսարանի ֆիլիալները բացեք ստեղ։ Մեղ չեն էդ երեխեքը։ Ինչքան աշխատատեղեր կբացվի, որ մարդիկ չհասնեն Երևան մի կտոր հացի համար։ Ամեն ինչը սարքել եք Երևանի մեջ։ Ա հետո վերջը բա։ Չէ՞ որ մարզերն են կերակրում Երևանը։ Մարդկանց հնարավորություն տվեք, հնարավորություն սարքեք, որ կարողանան օգտվեն, ապրեն, արարեն իրանց երկրի մեջ։ Չգիտեմ, էս վերջերս բացվել է Այգի մոլ, ա ինչ ա, չեմ իմանում իսկական անունը դրա։ Բերեիք ստեղ սարքեիք, մարզերում սարքեք այդպիսի բաներ, թող մարդիկ ընդունվեն, աշխատեն։ Տեղ ձեր կարծիքով մարդիկ չկան խելացի։ Ամենախելացի մարդիկ հենց մարզերից են գալի Երևան։ Ժողովուրդ ջան, տարածեք, թող հասնի ղեկավարությանը սա։